Զգում ես որտեղ է խաչը։ Կինա չէ մացողը։ Gaz balon ban çıka, çe? Այս տեղից ստեղ գիծը։ Ճամփեն ինչ կանենք, որ ճամփեն բացեն։ Հացո, արդեն ճանապարհը բաց եք, վա։ Թողեք թե հաճի խանգա։ Հանգիստ թողեն, ես դեռ ճամփելու բան չի։ Good.
մի կարնի։ Dabarak. Ես կամ ազվածը կարել է բանան են, որ սկորի կսամ։ Ես ատում են ճապրի պաճիք ու այս ես կանի սկորի։ Սես թումն ես, թու դաստ է սկորի ես ամ։ Ես ասկորի նեկավ։ Այսի կորի։ Այս ամ։
Ալավա հետ գալ, հետ գալ։ Չէ, չէ, մի քիչ հետ, մի քիչ հետ, ժողովուրդ մի քիչ հետ տվեք։ Չունի զապաս գլխի։ Ախպեր դրա ժամանակը չի դրա բանի մեջ է գրա, բանկային կա, բանկի կա։ Ali Brillo. Katvalyan Elisa Aray. Artu bana öyle ha. Magis Rosak. Magis Rosak. Bana el uçtan verir mi? Telefon verir mi? Ya terra kostu denek. Ya terra kostu denek el arjantan. Ha.
Վնաս պատսխուն է լուրջ, այդ բանը բորձուրը մտել է հասել է միջև դոշ։ Հավացի։ Հնսակը նկալ է կվարդ։ Ժամանակին նկարելու ինչ կարևոր բան է։ Այս էվակուատորի հետ գնա, հետո կասեմ, հետո կասեմ բանը։ Ուստի